Առաջին եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, ես Նատալիա Հուսյանն եմ։ Մինչ նախորդ շաբաթվա անցուդարձին անդրադառնալն այսօր տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մասին։ Մարսպետանի ֆինանսական վարչության պետը տեղեկացնում է սեփական եկամուտների հավաքման հետ կապված մտահոգվելու առիթ կամ 38 միլիոն է հավաքվել, 9.7 միլիոն գույքահարկ և ընդամենը 6 միլիոն դրամ հողի հարկ։ Եթե տարվա սկզբին այս տեմպերն են, ապա տարեվերջին հաստատ խնդիրներ կառաջանան և մարզն էլի կհայտնվի վերջին տեղում։ Մարսպետը փորձում է տեղակալներից ճշտել թերացման պատճառները, չնայած որ արդարացում չի գտնում։ Արդեն տեղեկացված են նաև բնակիչները, այն համայնքները, որտեղ պետության առջև պարտավորությունները չեն կատարվում, պետական աջակցություն էլ չեն ստանա։ Համայնքի ղեկավարի որ ճիշտ աշխատանք ցուցակալի է ճանաչում։ Ընդամենը, եթե մենք համայնքում առաջնորդվենք, մեկը բոլորի, բոլորը մեկի ստրկուկով, մենք այս խնդիրը չենք ունենա։ Այո, թող համայնքում պատժվեն այն մարդիկ, ովքեր թեկուս պարտաճանա չեն, բայց այն չկատարողների հաշվին։ Լավ ընդհանուրով կգնան այդ մարդկանց, բկից կբռնեն, ու կասեն այն գեր, քո պատճառով ինչի պիտի մի ամբողջ տուժ, գյուղ տուժի։ Ես հասկանում եմ, որ մենք այս հարցում նաև պատճառնաշ նաև հարկատուներին են փոքր դնացել։ Մենք այդ մտադրությունը երբեք չենք ունեցել, չունենք էլ։ Բայց եթե այգեհատը վերցնենք, նախորդ տարվանից ծորենի պարտք ունի, հավաքագրում նորմալ չի ապահովում, ինչի պիտի տանք։ Կապիտալ շինարարության վիճակն անհամեմատ բարվոք է, չորրորդ փուլի թե ֆինանսավորման, թե եղանակային պայմանների և թե շինարարների հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Այսօրվանից մաթեմատիկա առարկայով մեկնարկեց առարկայական օլիմպիադաների հանրապետական փուլը։ Արթուր Նալբանդյանի խիստ հանձնարարականն է, աշակերտներին մայրաքաղաք տեղափոխելու հետ կապված ոչ մի խնդիր չառաջանա, ծնողները չպետք է գումար ծախսեն։ Հանձնարարում է հոգալ թե նորմալ տրանսպորտային միջոցների, թե ճանապարհածախսի հարցը։ Ավելի լուրջ է խնդիրը, երբ երեխան սոցիալական վատ պայմաններից ելնելով դուրս է մնում պարտադիր ուսուցումից։ Այստեղ մեղքի բաժին ունի դպրոցը, որ օրերով աչք է փակում աշակերտի բացակայությունների վրա, չպարզելով պատճառները, մեղավոր է նաև համայնքը։ Մենք չենք կարողանում մեր ընտանիքի փոքր ծոցողություն դրամադրել։ Իհարկե կարող, բայց որ մեր ուշադրության կենտրոնից դուրս են մնում մեր ընտանիքները, արդեն նման խնդիրներ առաջանում։ Մարզում ընթացքի մեջ է պարտանյութի ու դիզվարելիքի բաշխումը, առանց որևէ դժվարությունների հասնում են համայնքներ։ Վերջին օրերի սաստիկ քամիները տեսանելի վնասներ են հասցրել համայնքներում, հիմա էլ հեղեղների վտանգ կա, չնայած որ իրավիճակը վերահսկելի է և մարզպետանն ու արտակարգ իրավիճակների վարչությունը համատեղ աշխատում են, սակայն համայնքներում ևս ավելորդ զգուշությունը չի խանգարի։ Մարզպետը հանձնարարում է հեղեղատարներ ունեցող համայնքներում մաքրել դրանք, պատրաստ լինել առաջիկա վարարումներին։ Աննա Պեչենևսկայ, արտակգրության մարզպետանի ժամ։ Իսկ այժմ այն մասին, թե ինչ ենք առաջարկում դիտել առաջիկա կես ժամվա ընթացքում։ Լոռու մարզպետը լեռնապատում է, նախակրթարանի խնդիրը լուծում կստանա, շարունակում են աշխատանքները համայնքներում տեղական մուտքերի հավաքագրման ցուցանիշները բարձրացնելու ուղղությամբ։ Գյուղատնտեսական կոոպերացիաներ, թե կոլտնտեսություններ, թեմայի հետևողականություն։ Վանաձորցիները բողոքներ են ներկայացնում մարզպետին, կառավարության աջակցություն, պարարտանյութը և դիսպարելիքը հասան գյուղացիներին։ Մեղվապահներն էլ անվճար ստացան ԲԵՊ-ին տեղամիջոցը։ Նախորդ հաղորդաշարին մենք պատմել ենք ուղարկի տարածաշրջանի լեռնապատ գյուղի խնդիրների մասին, խոսել ենք նախադպրոցական հիմնարկյան մխիթար պայմանների մասին, չնայած հագեցած աշխատանքային առօրյային լոռու մարզպետը հասցնում է լինել նաև համայնքներում և անձամբ ծանոթանում առկա խնդիրներին։ Հերթական այցի ուղղությունը ուղարկի տարածաշրջանն էր, նաև լեռնապատ գյուղը։ Լեռնապատ համայնքի մանկապարտեզն է, փոքրիկներ չկան, քանի որ ցուրտ է։ Ժամանակին կա ցեատուն է ունեցել, տնակն էլ ջեռուցվել է, հիմա չի տաքացվում, ջուր էլ չկա, արդեն մի քանի տարի է։ Գյուղի մանկապարտեզի քարե շենքը երկրաշարժին է քանդվել, 89-ին նախակրթարանը մի կերպ տեղավորվել է փայտաշեն անհարմար տնակում, ուր մինչ օրս գործում է։ Գործել ասվածը հարաբերական է ու ժամանակավոր, տնակը փոքրիկների երես է տեսնում մի քանի ամիս, մայիսից հոկտեմբեր։ Առաջին ցրտերի հետ այս դռները փակվում են, փոքրիկների առողջությունն ավելի թանկ է, անհարմար ու գորշ տնակները 25 երեխային կարողանում ընդունել։ Տնօրենը համոզված է, նախակրթարանի վերակառուցման դեպքում հաճախող փոքրիկների թիվն անհամեմատ կավելանա։ Համայնքի նոր ղեկավար Սարիբեկ Աբազյանը ևս մանկապարտեզի կառուցման հետ մեծ հույսեր է կապում։ Նոր նախակրթարանի համար նույնիսկ նախնական տեղն է որոշվել, սա միակ մտահոգությունը չէ, գյուղում հանդիսությունների, ուրախությունների ու տխրությունների համար սրահն էլ չէր խանգարի։ Սա մարզպետի առաջին այցը չէ Լեռնապատ։ Արթուր Նալբանդյանն այստեղի խնդիրներին լավ ծանոթ է, ճանապարհներն էլ բարեկարգման կարոտ են, գերխնդիր է հատկապես գյուղի համար նշանակություն ունեցող
Panuk 4 կիլոմետր հատվածը։ Ճանապարհն օրոքել է թանկաճյուղը։ Մարզպետը նախորոք տեղեկացնում է հրատապի միջոցներով ճանապարհներ չեն նորոգվելու։ Այս գործի համար չի բացառվում այլ միջոցներ ու ճանապարհներ գտնելը։ Փոխարենը կարող է համայնքային նշանակության մեկ այլ խնդիր լուծվել։ Լեռնապացիները պետության առջև պարտականությունները կատարում են առանց ավելորդ զգուշացումների։ Սեփական եկամուտների հավաքագրմամբ արդեն քանի տարի է Լեռնապատն օրինակելիների շարքից է։ Գրեթե մշտապես 100%-ին մոտ հավաքագրում։ Սա նշանակում է, որ գյուղում ծրագիր կարելի է սկսել։ Այս մասին ասում են Ալբանդյանը համայնքապետարանի աշխատակազմի հետ կարճատև զրույցի ընթացքում։ Այս ձևաչափով հանդիպումներն ու անմիջական շփումները մարզպետի համար արդեն սովորական են դարձել։ Մեզ համար կարևոր է, թե որն է ավելի հրատապ, որովհետև ծրագիրը հենց այդպես էլ կոչվում է, հրատապ լուծում պահանջվող հիմնախնդիրների համար նախատեսված գումարն է, որոնցով իրականացնում են տվյալ կապիտալ շինարարական աշխատանքները։ Հիմա եթե դուք որոշեցիք, որ մանկապարտեզն է մեզ համար ավելի կարևոր, մենք շեշտը դնել ենք մանկապարտեզի վրա։ Այն, որ գյուղում մշակութային կյանքն ակտիվացնելու խնդիր կա, անհերքելի է, սակայն մշակույթից առաջ սոցիալականն է։ Կրթության նախնական ապահովումն էլ պակաս կարևոր չէ։ Դրա համար նախակրթարանները պետք է գրավիչ լինեն, ապահովեն փոքրիկների նախառողջությունը, ապա պայծառ առօրյան ու գեղագիտական լիարժեք դաստիարակությունը։ Մանկապարտեզի նորոգումը, որպես առաջնային հիմնախնդիր, ընդգրկված է նաև համայնքի քառամյա զարգացման ծրագրում։ Հաշվի առնելով այս ամենը, մարզպետն առաջարկում է համայնքով որոշել առաջնային խնդիրը, որը հաստատ լուծում է ստանալու հրատապի միջոցներով։ Աննա Պեչենևսկա, Արտակ Բրուտյան, Մարզպետանի ժամ։ Սեփական եկամուտների հավաքագրումը շարունակում է ցավոտ թեմա մնալ։ Այս ուղղությամբ տարվող ցանկացած աշխատանք երբեք ավելորդ չէ։ Այդ ուղղությամբ խնդիրները բացահայտելու և եղած վիճակը շտկելու նպատակով փոխմարզպետն ու մարզպետանի ֆինանսական վարչության աշխատակիցներն անցնող շաբաթ Տաշիրում հանդիպեցին տարածաշրջանի համայնքապետերի հետ։ Փոխմարզպետ Տիգրան Բադոյանը նախ շնորհավորեց ներկա կին համայնքապետերին և համայնքապետարանների կին աշխատակիցների միամսյակը, որից հետո սկսվեց եկամուտների հավաքագրման վիճակի քննարկումը համայնք առ համայնք։ Տաշիրի տարածաշրջանում խնդրահարույց է հատկապես հողի հարկի հավաքագրումը, երամսյակն ավարտվում է, իսկ մուտքագրված գումարները չափազանց նվազ են։ Մարզ հանրապետությունում, իսկ Տաշիրը մարզում, հողի հարկի հավաքագրման ցուցանիշներով վերջին տեղում է, հիմնական հորդորը պլաններն ապահովելն է, խնդիրը հստակ է դրված 90%։ Փետրվարի համար բացառությամբ որոշ համայնքների կան լուրջ թերացումներ։ Ամենացածր ցուցանիշներն արձանագրվել են Նորաշենում, Սարատովկայում, Պրիվոլնեում, Կացնառատն էլ անելիքներ ունի։ Փորձում են պարզել հավաքագրման վատ արդյունքները։ Վարձակալության գումարները բացառությամբ մի քանի համայնքների չեն հավաքագրվում։ Հողերի սեփականատերերն էլ չկան, կամ մահացել են, կամ էլ բնակվում են արտերկրում։ Խնդիրներ կան նաև կապված բազաների ճշտման հետ։ Տարածքային կառավարման նախարարության մոտեցումն այս առումով հետևյալն է՝ դիմել դատարանների օգնությանը։ Հարկերի նվազ հավաքագրումը նաև տեղական բյուջեները սխալ պլանավորելու արդյունք է։ Արդեն ստացվել է 2014 թվականի համայնքային բյուջեների նախագիծը, նոր մեթոդական ցուցումները կօգնեն համայնքապետերին իրատեսական բյուջեներ կազմել։ Քննարկումների արդյունքում փոխմարզպետը ներկաներին տեղեկացրեց, որ մի քանի համայնքների մեղքով ամբողջ տարածաշրջանը ետ է մնում մարզի և հանրապետության ցուցանիշներից։ Համայնքապետերը հուսադրող պատասխան են տալիս, երամսյակային վերջին թվերը կարող են գոհացնող լինել։ Այդ ուղղությամբ ամենօրյա աշխատանք են խոստանում։ Եթերում Մարզպետանի ժամն է։ Նախորդ մեր հաղորդաժամին Կուրթան գյուղում կատարված մեր նկարահանումների ժամանակ գյուղացիների գյուղատնտեսության զարգացման խոչընդոտներից մեկն էլ համարեցին հողերի փոքր մասնաբաժինները և նրանց կտրատվածությունը, ինչ ծրագրերն իրականացվում հողերի խոշորացման և գյուղատնտեսական կոոպերատիվների ստեղծման ուղղությամբ։ Խնդրի մեջ փորձել է խորանալ մեր Իկոլոլյանը։ Ինչպես Կուրթան, այնպես էլ Լոռու մարզի շատ համայնքներում մարդիկ գյուղատնտեսության զարգացման կարևոր նախապայման են համարում հողերի խոշորացումը, որը նախ եւ առաջ հնարավորություն կտա իրականացնել ցանքաշրջանառություն։ Խոշորացման կարիք ունեն, որպեսզի ավելի արդյունավետ բերք ստացվի, անհատ այդ առանձին առանձնացած հողերը վատ են բերք տալի։ Ճիշտ նաե որ հողերը միասնականալի, միաս այդ վարը, ամեն ինչը, ցանքաշրջանառությունը, այդ ամեն ինչը ազդող է։ Մենք լավ էլ այդ ամեն ինչը հասկանում ենք, բայց ստիպված հարմարվում ենք, դե որ անհատությունը ուզենք չուզենք հարմարվում ենք։ Ցանքաշրջանառությունը հազարամյակների ընթացքում փորձված ագրոնոմիական տեխնոլոգիա է, որի էությունը հետևյալն է։ Ունեցած վարելահողերում գյուղատնտեսական մշակաբույսերը ցանվում են հերթականությամբ։ Ասենք նախորդ տարվա հացահատիկի ցանքսատեղում ցանվում է կարտոֆիլ կամ լոբազգի, իսկ կարտոֆիլի տեղում հացահատիկ և այդպես շարունակ։ Սա թույլ է տալիս հողերն օգտագործել խնայողաբար, ապահովել բարձր բերքատվություն։ Հասկանալի է, որ 1 հեկտար հող ունեցող անհատ ֆերմերը չի կարող ցանքաշրջանառություն իրականացնել։ Եվ ահա գյուղատնտեսության ոլորտի խնդիրներով շահագրգիր շատ գյուղացիներ ելքը տեսնում են հողերի միավորման մեջ, կամ այսպես կոչված կոլեկտիվ տնտեսությունների ստեղծմամբ,
երփողի սեփականատերը շարունակում է համարվել հողատեր գյուղացին։ Բացի ցանքաշրջանառությունից գյուղերում առկա է նաև գյուղատնտեսական մեխանիզմների եւ մեխանիզմների խնդիր։ Ես մի բան ցանեմ, ոտով դեմ փորի։ Տրակտոր չկա։ Մեխանիզմ ոչ ոչ չկա։ Փոքր գյուղացիական տնտեսությունները չեն կարող սեփական միջոցներով ձեռք բերել գյուղ մեխանիզմներ եւ գյուղ տեխնիկա։ Հողերի խոշորացման եւ կոլեկտիվ տնտեսությունների ստեղծման դեպքում հնարավոր կլինի սեփական միջոցներով, գուցե նաեւ պետական օժանդակությամբ ձեռք բերել նաեւ տեխնիկա։ Եվ ահա երկար տարիների քննարկումներից հետո պետությունը ձեռնամուխ եղավ այս գաղափարի իրականացմանը։ Գյուղատնտեսության բնագավառում մեր հաջողությունները այդքան էլ տեսանելի չեն, այս առումով լուրջ աշխատանք է տարվում, որպեսզի ստեղծվի կոլեկտիվ տնտեսություններ, համայնքներում միավորվեն հողերի սեփականատերերը եւ գյուղատնտեսության այսպես աշխատանքը ավելի արդյունավետ կլինի։ Այս առումով իհարկե աշխատանքներ տարվում են, եւ այն սխալը, որ կրկնվեցին տեղ ունեցավ 90-ական թվականներին հողերի սեփականաշնորման հարցով, անկեղծ ասած, այսօր դրա պատուհները մենք քաղում ենք եւ որոշ դժվարությունների առաջ ենք կանգնում։ Մարդկանց գյուղատնտեսական նույն խնդրի շուրջ համախմբելու եւ կոլեկտիվ ուժերով առկա խնդիրները հաղթահարելու թերևս առաջին փորձը արոտների բարելավում ծրագիրներ, որտեղ ընդգրկվելու համայնքի առջև դրված առաջին պահանջը գյուղացիական միավորումների ստեղծումներ։ Հայաստանի 34 համայնքներում ստեղծվել են նման կոլեկտիվներ, սպառողական կոոպերատիվներ, որոնց ծրագրի իրականացման 3 տարվա ընթացքում կառավարության կողմից տրամադրվել է 109 միավոր գյուղ տեխնիկա։ Այդ համայնքներում ընդհանուր առմամբ 60 կիլոմետր ջրարբիացման համակարգ է կառուցվել, 116 անասնախմոց, վերականգնվել է 37 կիլոմետր արոտավայր տանող ճանապարհ։ Արոտների կառավարման ծրագրով Յայլաներում կամ այսպես կոչված հեռագնասարերում ժամանակավոր բնակվող ընտանիքների համար անցկացվել է էլեկտրամատակարարում, ջրով է ապահովել շուրջ 4600 հեկտար արոտավայր։ Մինչև 2015 թվականը գյուղատնտեսության ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից նախատեսվում է հիմնադրել ևս 10 կոոպերատիվ։ Քննարկվել է ծաղկած զորումես հարցը եւ նախատեսված է, որ այս տարի ավելացնեն համայնքների թիվը։ Թե մեզ, թե մարզպետարանից կճշտեն, որ համայնքներն ունեն այդ պրոբլեմը, թե իրանք իրենց ուսումնորի մոնիտորինգի արդյունքով կճշտեն, դա դեռևս հստակ չի, բայց որ նպատակը կա եւ նպատակը բարի է, դա կա։ Ծրագրերի իրականացման գործակալության կողմից նման ներդրումներ իրականացվում են միայն այն համայնքներում, որտեղ ստեղծվել են կոլեկտիվ միավորումներ։ Մի մարդը ավելի դժվարությամբ կարող է աշխատանք կատարել, քանս կոլեկտիվը։ Սկզբունքը հենց դա է, որ կոլեկտիվներ ստեղծվեն եւ կոլեկտիվ ուժերով կարողանան եւ ճանապարհ սարքեն եւ սարմ լույս քաշեն։ Կոլեկտիվ տնտեսությունների շուրջ հողի սեփականատերերի միավորումը Լոռու մարզում արդեն իրականություն է Մոտկորի ենթաշրջանի բոլոր համայնքներում։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ տեմպերը մեզ չեն գոհացնում եւ կա լուրջ աշխատանք այս առումով։ Դրան խոչընդոտում է նաեւ որոշ համայնքներում նաեւ բացակայող հողի սեփականատերերի հարցը, ովքեր բացակայում են հանրապետությունից եւ արդեն 10-15 տարի նրանք այստեղ չեն, այս տարբերակում միավորումները մի փոքր դժվարանում է։ Եվ բացի այդ, մենք չենք կարողանում այդ ցանկատարությունները օգտագործել, կան հողի սեփականատերեր, ովքեր իրոք հողի վարձը ամբողջությամբ վճարում են, բայց չեն մշակում։ Դա նույնպես մեր մարզում ձեռնտու չէ, որովհետև մեր նպատակը նա է, որ ամեն տարի մենք ցանկատարությունների ծավալը մեծացնեն։ Լոռու մարզպետը կարծում է, որ գյուղատնտեսության ոլորտի մարզի հաջողությունները ուղղակիորեն կապված են հենց նման կոլեկտիվ տնտեսությունների ստեղծման հետ։ Ստեղծված կոլեկտիվ տնտեսություններին կառավարության ու մարզպետարանի աջակցությունը լինելու է շարունակական, ասում է մարզպետը։ Արոտների բարելավման ծրագրի արդյունքում մարզում աճել է անասնագլխականակը։ Մոտկորի գյուղախմբում իրականացվող ծրագրերի երկրորդ փուլով նախատեսվում է նաև սպանդանոցի և կաթի վերամշակման արտադրամասի կառուցում։ Սա մի շղթայական ծրագրեր է, որ ամբողջական մենք ծրագրի ավարտը կտեսնենք երրորդ փուլի ավարտի ժամանակ, երբ որ այդ շղթայական այդ ծրագիրը ամբողջությամբ կավարտենք։ Ես համոզված եմ, որ նմանատիպ ծրագրի կարիք կա նաև հատկապես Տաշիրի հատվածում, որովհետև այնտեղ հիմնականում ալպիական դաշտեր են եւ անասնապահության համար շատ հարմար պայմաններ են։ Ծրագրի ֆինանսական հիմնական բեռը կրում է պետությունը, ծրագրերի 80%-ը ֆինանսավորվում է կառավարության, 20%-ը կոլեկտիվի կողմից։ Համայնքներ ունեն, որտեղ կոլեկտիվի անդամների կողմից հավաքված գումարներն են մուծվել որպես ներդրում, իսկ նաև ունենք համայնքներ, որոնք իրանց բյուջեն, եթե գումար ունեն, համայնքի բյուջեից ոնց որ դոտացիային տվել, այսպես ասած, համաֆինանսավորումը կատարել են համայնքների բյուջեներից։
Գյուղ ոլորտի մասնագետներն ասում են, որ նման կոլեկտիվ տնտեսությունների ստեղծումը շուտով իր դրական արդյունքը կտա։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարությունը ավարտին է հասցնում մեր երկրում կոլեկտիվ գյուղացիական տնտեսությունների ստեղծման օրենսդրական և կանոնադրական դաշտը։ Նախատեսվում է, որ պետությունը աջակցության ծրագրեր կիրականացնի ստեղծված կոոպերատիվներին։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Լորու մարզպետը Վանաձորում քաղաքացիների ընդունելություն կազմակերպում է ամիսը 2 անգամ, որպես կանոն ընդունելության համար գրանցվում են Վանաձոր քաղաքի և Գուգարքի տարածաշրջանի համայնքների բնակիչները, քանի որ մարզի մյուս տարածաշրջանների բնակիչներին լսելու համար ամիսը 1 անգամ մարզպետն ընդունելություն կազմակերպում է տարածաշրջանային կենտրոններում՝ Ալավերդիում, Ստեփանավարում, Սպիտակում և Տաշիրում։ Անցնող շաբաթ 50-ից ավելի քաղաքացիներ են ներգրավել մարզպետի հերթական ընդունելությանը, պատմում է Մերի Կոլոլյանը։ Լորու մարզպետի հետ ընդունելության եկած բնակիչների խնդիրները գրեթե նույն են։ Մարդիկ դիմում են սոցիալական բնույթի հարցերով։ Ավելի գերակշռում են առողջապահության ոլորտի հարցերը։ Պետպատվերի շրջանակում բուժում ստանալ ցանկացող բնակիչներ մարզպետի մոտ այս անգամ էլ շատ են եկել։ Առողջության հետ կապված դիմել են, պետպատվերը սարքել են, գնացել են պարկել։ Ես դժգոհ չեմ, շատ գոհ եմ պարկասում, ուր ելքնում են մարդիկ, հարգում են, ընդառաջում են։ Ես շնորհակալ եմ։ Տիկին Սուլթանի նման եւս 7 բնակիչներ դիմեցին ավանդների վերադարձման հարցով։ Մարզպետը նշեց, որ այս հարցում աջակցել գրեթե անկարող է, քանի որ նախկին ավանդատունները չափորոշիչների են ներառվում ավանդների վերադարձման ցուցակներում։ Յուրաքանչյուր տարի պետական բյուջեից շուրջ 1 միլիարդ 700 միլիոն դրամ է հատկացվում ավանդների փոխհատուցման նպատակով։ Բնակիչների մի մասն էլ դիմում է իրենց կամ հարազատների աշխատանքի տեղավորման հարցով։ Իհարկե գիտեմ, որ ուսուցչի աշխատանքը մրցութային կարգով է անցկացվում, բայց իմ մասնագիտությամբ կոնկրետ հայտարարությունները շատ հազվադեպ են լինում, էլի ես անհապաղ աշխատանքի տեղավորման կարիք ունեմ, էլի ընտանիքում ոչ մի աշխատող չունենք։ Հիմնականում դիմում են առողջապահություն, կրթություն, սոցիալական խնդիրներով նաև նպաստ, թոշակ, սրանք են հիմնական խնդիրները, որ մեկ անգամ եւս մենք համոզվում ենք, որ իրոք մարզում առկա է լուրջ սոցիալական խնդիրներ, որից մենք ինքներս հետևություն ենք անում, փորձում ենք նաև մարդկանց զբաղվածության միջոցով այս սոցիալական լարվածությունը մի փոքր թույլատրենք։ Բնակիչները դիմում են նաև բնակվոնդի հետ կապված խնդիրներով, կան մարդիկ, որոնք աջակցություն են խնդրում սեփական առանձնատները կառուցելու համար։ Վանաձորի բնակիչ Վրեժ Հովսեփյանը շինարարության համար անհրաժեշտ գործիքների մի ամբողջ պահեստ ունի, իսկ ձեռքով պատրաստված գործիքները տարիներ առաջ օգտագործել են շենքերի ամրացման նպատակով, հիմա դրանք պահպանելու համար տարածք է հարկավոր։ Ուղղակի ես ունեմ տնակ, որոնց մեջա դա, բայց տնելու տեղ չունեմ այդ գործիքները, ես բարձեմ տալիս դրա համար։ Իսկ ես հնարավորություն չունենել այսքան երկար ժամանակ այդ հարցը լուծել։ Հիմա իմ հարցադրումը նա է, եթե այդ գործիքները դեռ մարզին կամ քաղաքին պետք են, ես դրանց պահեմ, իսկ եթե պետք չեն, ես դրանց դրվացնեմ։ Այս հարցի լուծմանը ևս մարզպետը խոստացավ աջակցել, մարզպետի ընդունելության եկած բնակիչների մեծ մասը մարզպետարանից հեռացավ բավարարված։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մարզի համայնքներում պատրաստվում են գարնանացանին, այս տարի էլ պետության կողմից աջակցությունը չի ուշացել։ Համայնքներում ընթացքի մեջ է պարարտանյութի և դիզբարելիքի բաշխումը։ Մարզպետի հանձնարարականն է հնարավորինս արագ ու կազմակերպված իրականացնել աշխատանքներն այնպես, որ գարնանացանին գյուղացին կազմ ու պատրաստ լինի հնարավորինս շուտ։ Մարզը 2500 տոննա պարարտանյութի հայտեր ներկայացրել, նույնքան էլ ստացել է, այդ թիվը համայնքների ունեցած պահանջարկի արդյունքում է ստացվել։ Արդեն մի քանի օր է բոլոր համայնքներում ակտիվ եռուզեռ է, բոլորը շտապում են ստանալ գյուղ հասած իրենց հասանելիք պարկերը։ 2800 պարկ հայտեր ներկայացրել, բայց հա երևի մի 1000-1200 պարկել պետք է ընդհանուր գյուղին, որտեղ մեր գյուղացիք ընդհանրապես ոչ թե մերն ա դրա համար եմ ասում, աշխատող են ու հողի հետ կապ ունեն, հող մշակող են։ Կազմակերպված ձևով ուղարկեցին, մի խոսքով գոհ ենք, և առելանքի համար էլ, պարտանյութի համար էլ, գների համար էլ և վերաբերմունքի համար էլ։ Պարտանյութը տոնաներով հասնում է մարզկենտրոն, ապա այստեղից բեռնատար մեքենաները ուղևորվում են համայնքներ։ Բաշխումը օրվա ընթացքում չի դադարում, ամբողջ գործընթացը տեղերում վերահսկվում է մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության կողմից։ Ինչքան եղել ենք մենք համայնքներում, լրիվ ոչ մի դժգոհություն դա առայժմ չկա, ու իմ կարծիքով չի լինի, որովհետև բոլորը ուրախ են, մատչելի գներով շատ էժան, շուկայական գներից շատ էժան վաժանվում է ժողովրդին։
Բավարարվել են բոլոր հայտերը, քանակի հետ կապված սահմանափակումներ չեն եղել, նույնիսկ անհրաժեշտության դեպքում լրացուցիչ քանակություն է բերվում այս կամ այն համայնք։ 2500 տոննան հերիքել է մարզի 85 համայնքներում բաշխելու համար։ Բնակիչներն ասում են, այս տարբերակով պարտանյութ ձեռք բերելը մի քանի կողմից է ձեռնտու։ Նախ շուկայականից էժանը, չնայած որ ակապես չի զիջում, նաև ազատվում են ավելորդ դժվարություններից, պարտանյութը հեշտությամբ հասնում է գյուղ։ Մեծ օգնություն է սա, շատ մեծ օգնություն է, որ էժանգներով կարող ենք ստեղծենք, տանենք, բերքը մշակենք, անցած տարի են վերցրել, լավ արդյունք ենք ստացել ու գողենք։ Գյուղվարչությունը խոստանում է, արագ տեմպերով բաշխումը կազմակերպելու դեպքում հաստատ խնդիրներ չեն լինի։ Ամենաուշը մինչև ապրիլի առաջին տասնօրյակը պարտանյութի բոլոր պարկերը կհասնեն գյուղացիներին։ Աննա Բեչենևսկա, Հակոբ Արսենյան, Մարզպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը հայտարել էր մրցույթ BEPINDE դեղամիջոցի երկրի մեղվաբույծներին մատակարարելու համար։ Մրցույթին մասնակցել և շահել է Հայաստանի Մեղվաբույծների ազգային ֆեդերացիան։ Մարզպետարանի նիստերի դահլիճում գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանի մասնակցությամբ տեղի ունեցավ Մեղվաբույծների ֆեդերացիայի նախագահ Մուլտի Ագրոգիտ արտադրական կենտրոնի տնօրեն Ռոզա Ծառուկյանի հանդիպում մարզի մեղվաբույծների հետ։ Հանդիպմանը մասնակցում էին նաև անասնաբույժներ։ Լորին 6-րդ մարզն է, ուր բաշխվում է դեղամիջոցը։ Տրագրի արժեքը 9 միլիոն դրամ է։ Ռոզա Ծառուկյանը մեղուների հիվանդությունների կանխարգելման համար նախատեսված դեղամիջոցն անձամբ է հասցնում մարզերի մեղվապահներին։ Լորու մարզն ունի 25,000 գրանցված մեղվաընտանիք, ամբողջ հանրապետությունում գրանցված է 267,000։ Մեղվաընտանիքների թվի հետ կապված սակայն խնդիրներ կան։ Մեղվապահները հաջախ հակցում են մեղվաընտանիքների իրական քանակը, ինչը ի վերջո ի վնաս իրենց է, ասում է Ռոզա Ծառուկյանը։ Օրինակ, դեղամիջոցը տրամադրվում է ըստ վիճարշության տվյալների, որոնք իրական թվերից անհամեմատ քիչ են։ Լորեցի մեղվապահները ազգային ֆեդերացիայի նախագահին ներկայացրին խնդիրները և առաջարկություններ։ Ռոզա Ծառուկյանն առաջարկում է մարզերի մեղվապահների մասնակցությամբ հանձնաժողով ստեղծել, որը մեղվաբուծության ճյուղի զարգացման համար արդյունավետ առաջարկներ կներկայացնի կառավարություն։ Լորեցի մեղվապահները նշում են, որ խնդիրները շատ են, առաջնային է իրացումն է, պետք է տեղական արտադրողն իրեն պաշտպանված զգա, սրա համար հարկավոր է կարգավորել մեղրի ներմուծումը։ Շարունակում ենք թողարկումը համայնքային լուրեր։ Կարնան գյուղատնտեսական հոգսեր հոբարձյում, կրկին գեղասար, բուսկետը նորոգվեց, կաթնաջուր ճանապարհային հոգսեր և սպասումներ, Նորաշենի գյուղապետը որոշել է այլ նպատակով օգտագործել տեղական իշխանության նստավայրը։ Վանաձորի ավականին հաստատել է Տիգրան Մեծ Բողոտայի հերթական կառուցապատման ծրագիրը, մարգահովի դիմանկապարտեզը չի դադարել գործել ամենադժվարին տարիներին, իսկ հիմա պարգևատրվել են մշակույթի լորեցի գործիչները։ Կարնան գյուղատնտեսական աշխատանքներն արդեն սկսված են, թեպետ ցանկս դեռևս չի կատարվում, սակայն գյուղացին նախապատրաստում է սերմացուն, հաշվարկում ծախսերը, պետության աջակցությամբ ձեռք բերում էժան վառելիք և պարարտանյութ։ Ստեփանավանի տարածաշրջանի Հոբարձի համայնքում նույնպես նախապատրաստում են Կարնան գյուղատնտեսական աշխատանքների։ Ուրախանալու առիթ Հոբարձիում կա արտագաղթի մեկնողների թիվը գնալով նվազում է։ Երիտասարդները մնում են գյուղում ու հող մշակելով փորձում են ապրուստի միջոցներ հայթայթել։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի տեղացիներն ավելացրել են ցանկատարածությունները։ Դրան նպաստել է կառավարության գյուղատնտեսության աջակցության տարաբնույթ ծրագրերը, որակյա սերմացում, աճելի դիզվառելիք ու պարարտանյութ։ Հոբարձիում ձյունառատ ձմեռ է եղել, այս և այլ ավանդական եղանակային նշաններով կանխատեսում են լավ բերք է լինելու։ Նախորդ տարվա 60 հեկտար ծորենի փոխարեն այս տարի 90 հեկտար են ցանել, սակայն այս լավատեսությունը ոչ բոլորի մոտ է։ Երկու հողաբաժին ունեմ անմշակ։ Ոչ մի բան չեմ ցանում, որովհետև ուժս չի պատում։ Ցանում եմ, մի բան չեմ ստանում։ Ի տարբերություն Յուրի Ղարաջյանի, Վագիֆ պապը գարնանացանի է պատրաստվում, եւս մի քանի օր եւ կարտոֆիլի սերմը հողին կհանձնի։ Հողը քանդենք, պատրաստենք, որ գարնանացանը շուտով կսկսենք։ Դաշտը 1200 մետր, մեկ էլ էս հայաթը։ Կարտոշկա ենք ցանում, սիմենտ ենք ցանում, սենց կուլտուրաներ։ Աշնանացում ծորենը ցանվելա։ 2012 թվականին ցանվել է ծորենը, շնորհակալություն եմ հայտնում մեր մարզպետարանին, որ ժամանակին և սերմացիով, և դիզվառելիքով, և պարարտանյութով ապահովեց։ Հիմա դիզվառելիքը բերել ենք, 9400 տոննա բերել ենք, մենում է այնտեղ պարարտանյութը, որ 22 տոննա պարարտանյութ բերենք, ժողովրդին բաժանենք։ Հա, ուղղությունն ենք, ո՞նց է։ Ելի մի բան որոշ էժանա, ինչ որ կալոնկեքը, որ կալոնկեքի տարնը մենք նանից էժանա որոշ։ Հողը սեր և լավ վերաբերմունք է սիրում և միայն այդ դեպքում բարձր բերքատվությունն իրեն սպասեցնել չի տա։
համոզված են փոքրիկ, բայց աշխատասեր այս գյուղում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Համայնքային լուրեր մեկ տեսաշարով։ 1989 թվականին կառուցված Գեղասարի Պուշկետի տանիքը կաթում էր, ինչի պատճառով շինության ներսում սնկեր էին աճում։ Գյուղի բժիշկ անցյալ տարի այս խնդրով դիմեց Լոռու Մարսպետին և հունիս ամսին արդեն Մարսպետարանի կողմից հատկացված միջոցներով Պուշկետը վերանորոգվեց։ Բժշկական այս հաստատությունում տարեկան սպասարկում են մինչև 1000 մարդու։ Ընտանեկան բժիշկն ու բուժքույրը հիմնականում արձագանքում են տնային կանչերին, կատարում են պատվաստումներ։ Պուշկետի դերը մեծ է հատկապես ձմռանը, երբ գյուղի ճանապարհները փակվում են։ Հետերկրաշարժյան տարիներին այստեղ նույնիսկ ծնունդ են ընդունել։ Բուժքույր Դուստրի Գրիգորյանը նշում է, որ 2010 թվականին գյուղում 11 ծնունդ է գրանցվել, 2011-ին 13, իսկ 2012-ին 7 ծնունդ։ Բուժքույրը հույս ունի, որ այս տարի գյուղում ավելի շատ երիտասարդներ կամուսնանան և երեխաների տիվը կավելանա։ 4 արկա հղի ունեմ, դրանք մինչև օգոստոս պես կազատվին, բայց մնացածն էլ կարող է շատանան, էլի մինչև դեկտեմբեր։ Հլա դեռ չգիտենք, գրանցում հլա չկան, բայց 4 հատ ունենք։ Սպիտակի տարածաշրջանի Կասնաջուր համայնքի ամեն բնակիչ իր հոգսն ու խնդիրն ունի, սակայն երբ հարցնում ես, թե առաջնային որ խնդիրը կցանկանար լուծված տեսնել, բոլորի ցանկությունը նույնն է՝ բարեկարգ ասֆալտապատ տեսնել համայնք տանող ճանապարհները։ Համայնքի ղեկավար Արմեն Պապոյանի խոսքով անբարեկարգ ճանապարհները խանգարում են նաև գյուղ մթերքի արտահանմանը, ինչպես նաև առևտրով զբաղվողներին զրկում իրենց գյուղ այցելելու հնարավորությունից։ Կասնաջուր համայնքի համար այս խնդիրը լուծում կստանա միայն, եթե պատկան մարմիններն էլ իրենց աջակցությունը բերեն։ Ցնհալի սեզոնին նույնիսկ որոշ մեքենաների համար դառնում է անանցանելի և շատ վատ վիճակ։ Նախագծային աշխատանքները եւս համայնքի բյուջեի միջոցներով կատարվել է եւ ունենք համապատասխան նախագծանախահաշվային փաստաթղթերի փաթեթը, դա մոտ 300 միլիոն դրամի կարգի գումար է կազմում։ Նախորդ տարի Նորաշեն Սարճապետ գյուղերը Տաշիր քաղաքին կապող ավտոճանապարհը հիմնանորոգվեց։ Այս նպատակի համար պետական միջոցներից հատկացվեց շուրջ 200 միլիոն դրամ։ Կառուցվել են նոր մայթեր ջրահեռացման համակարգ։ Տաշիրից մինչև Նորաշեն շուրջ 11 կիլոմետր ճանապարհ հատվածի 2 կիլոմետր հատվածը սակայն հիմնանորոգման կարիք ունի, ասում է Նորաշենի գյուղապետը։ Գյուղի գլխավոր խնդիրը համայնքի ղեկավարը համարում է մանկապարտեզի բացակայությունը։ Համայնքում մանկապարտեզահասակ 30-ից ավելի երեխաներ կան։ Նորաշենում մանկապարտեզ գործել է մինչև 1992 թվականը։ Շենքը կա, սակայն շատ հին է և մի մասը փլուզված։ Մեծ գումարներ են անհրաժեշտ նորոգման համար։ Որոշվել է մանկապարտեզը տեղակայել գյուղապետարանի շենքում։ Մնում է այստեղ էլ տանիքը նորոգել և ներսի հարդարման աշխատանքներ իրականացնել։ Դա կլինի մեզ մանկապարտեզի շենք, կարող օգտագործենք, իսկ մշակույթի տուներ մի թեթև այնտեղ մենք նորոգենք, մի երկու սենյակ մեր համար այնտեղ կաշխատենք, էլի տարբերություն չկա։ Կարևոր որ ասենք գյուղին ունենա մանկապարտեզ։ Այս Նորաշենի համար առաջի խնդիրն այն է։ Բանաձորի ավականու հերթականիստում տեղի ունեցել նորանշանակ համայնքային պաշտոնյաների երթման արարողություն։ Որակարգային հարցերից առաջինը քննարկման է դրվել Տիգրան մեծ պողոտայի վրա գտնվող հողամասերի կառուցապատման, իսկ հայտարարությունների սյուները վարձակալության իրավունքով Ջեմա Վերիսյանին դրամադրելու առաջարկին համաձայնություն տալու հարցերը։ Առաջարկին դեմ են քվեարկել ավականու անդամներից երկուսը՝ Գայանե Քալանթարյանը և Արթուր Խաչատրյանը։ Բանաձոր համայնքի 2012 թվականի բյուջեի կատարման, ինչպես նաև ավականու 2012 թվականի նոյեմբերի 7-ի Բանաձոր համայնքի 2013 թվականի բյուջեն հաստատելու մասին Թ58-ն որոշման մեջ լրացում կատարելու մասին հարցերին ավականու անդամները միաձայն կողմ են քննարկել։ Բանաձորի քաղաքային համայնքի երաժշտական, արվեստի, գեղարվեստի և պարարարվեստի դպրոցներում ուսուցչի վարձատրության շաբաթական արժեհաշվարկը կսահմանելու մասին հարցին ևս կողմ են քվեարկել, սահմանելով անհատական պարապմունքների համար 18, իսկ խմբակային պարապմունքների համար 16 ժամ։ Քաղաքի սանիտարական մաքրման ծրագրում չընդգրկված տարածքները մաքրելու համար ժամանակավորապես հաստիքներ նախատեսելուն համաձայնություն տալու և աշխատակիցների աշխատավարձերի չափեր սահմանելու մասին հարցը։ Եթերում Մարսպետարանի ժամն է։ Մարգարովիտի մանկապարտեզը չի դադարել գործել ամենադժվարին տարիներին, իսկ հիմա պարգևատրվել են մշակույթի լոռեցի գործիչները։ Արդեն 20 տարի Տաշիրի տարածաշրջանի Նորաշենի մշակույթի տունը չի օգտագործվել։ Երկար տարիներ շենքի դռները փակ են եղել, իսկ ներսում ավերված պատեր, փլված տանիք, կոտրված լուսամուտներ։ Վերջին 2 տարում գյուղում բազմաթիվ քաղաքաշինական ծրագրեր են իրականացվել, մասնակին նորոգման աշխատանքներ են կատարվել նաև մշակույթի տան շենքում։ Նախորդ տարի մարզերի համաչափ զարգացման 4-րդ փուլի ծրագրով պետական միջոցներով վերանորոգվեց մշակույթի կենտրոնի տանիքը։ Շնորհակալություն ասեմ Արթուր Նալբանդյանին, առաջին այցը կատարեց մեր համայնք և խոստացա, որ տանիքի հարցը կլուծի և անմիջապես մի ամիս էլ չեր անցե,
տանիկի հարցը լուծվեց։ Գյուղապետարանի միջոցներով էլ երկու սենյակ է վերանորոգվել, որտեղ գյուղի երիտասարդների համար ժամանցի կենտրոն է ստեղծվել, իսկ մի սենյակը ծառայում է որպես մարտարվեստի պարապմունքների դահլիճ։ Գյուղի տղամարդկանց մեծ մասը մեկնում է արտագնա աշխատանքի, իսկ ձմռանամիսներին գյուղ վերադառնալուց հետո սկսվում էր ձանձրույթը, որն ավարտվեց այս սենյակի նորոգումից հետո։ Հիմա երիտասարդներն էլ մեծահասակներն էլ ազատ ժամանակն անցկացնում են մշակույթի տան առաջին հարկում։ Ըս միլարտի շնորհիվ գյուղապետի մեր ըս մի քիչ առաջ ասենք ձեռարժանը կարող ենք ժամանց ասենք մենք ինչ իվա ժամը 10-ն էլ մենք ասա ժամանց ենք անցում շատ հաճելի է։ Տանիքի նորոգումից հետո տեղադրվեցին նաև նոր պատուհաններ, հիմա սպասում են ներդրումների շենքի ամբողջական նորոգման համար։ Մինչ շենքի նորոգումը գյուղապետարանը որոշել են բարեկարգել մշակույթի կենտրոնի բակը, փոքրիկ հրապարակ կառուցել։ Գյուղապետարանը շուրջ 2 միլիոն դրամ է ծախսել, պակաս գումարները որոշել են լրացնել հանգանակությամբ։ Շուրջ 2 ամիս անց գյուղը կունենա բարեկարգ ու ժամանակակից հրապարակ, ասում է գյուղապետը։ Սա թերևս մեր հաղորդաշարի 1 տարյա գործունեության ընթացքում առաջին դեպքն են կարծանագրում, որ գյուղական ինչ-որ խնդիր լուծելու համար նախաձեռնում են հանգանակություն կազմակերպել գյուղացիների շրջանում։ Անկախ այս նախաձեռնության արդյունքից նշենք, որ գյուղական շատ ու շատ խնդիրներ հնարավոր է լուծել գյուղացիների համախմբմամբ, չեն որ հաճախ շատ խնդիրներ դրամական միջոցներ էլ չեն պահանջում, պարզապես պետք է նախաձեռնություն և սեփական գյուղի համար ինչ-որ բան անելու ցանկություն։ Դա հատկապես վերաբերում է համայնքապետերին, որոնցից միայն լսում ենք՝ բյուջե չկա, բյուջե չկա։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մարգահովի համայնքի նախադպրոցական հաստատությունը ոչ մի օր իր աշխատանքները չի դադարեցրել, անգամ 90-ականների էներգետիկ ճգնաժամի տարիներին։ Նախկին շենքը վթարային էր ու տարիներ առաջ մանկապարտեզը տեղափոխվել է նորակառույցենք, որի պայմաններն էլ վերջերս են բարելավվել։ Մարգահովիտի նախադպրոցական ուսումնական հաստատությունը վերանորոգվել է 2009 թվականին բրիջ ծրագրով։ Կապիտալ հիմնանորոգումից հետո այն ավանակոչվել է Մարգահովիտի նախկին գյուղապետ Սերյան Անանյանի անունով։ Այս պահի դրությամբ ունենք 30 երեխա, բայց հաճախող երեխաների թիվը 50-ն անց է։ Երկու խմբի երեխաները ունենք, թիվը ապահովում է երկու խմբ։ Կապիտալ վերանորոգումից երկար ժամանակ չի անցել, բայց մանկապարտեզում կրկին շինարական աշխատանքներ են սկսել։ Նորոգման պատճառով երեխաները առայժմ մի քանի օր դասերն անցկացնելու են մեկ սենյակում։ Բարձացել էր պարկետը, ուռել երեխա կանգնում էին։ Հիմա այդ հատակի նորոգումը կվերջանա ու կընդունենք երեխաներին, կաշխատենք նույն երկու խմբով։ Հունվար ամսվա ընթացքում մանկապարտեզում հարկադիր արձակուրդ է եղել, աշխատանքները վերսկսել են փետրվարի 1-ից։ Մանկապարտեզի դասյարակը նշում է, որ խառը խմբում աշխատանքը դժվար է, քանի որ ընդգրկված են 2.5-5 տարեկան երեխաներ։ Նախադպրոցական հաստատությունն ապահոված է անհրաժեշտ մանկական ու մեթոդական գրականությամբ, իսկ այս ոլորտում նորություններին դասյարակները ծանոթանում են պարբերաբար կազմակերպվող դասընթացների միջոցով։ Մասնակցել են քայլ առ քայլ ծրագրին։ Ասենք ամեն ծրագրի նորությունները լինում է մեր տնօրենը հաճախակի տեղակապահում, իրան էլ կրթությունից են տեղակապահում։ Ինա Սոնթոյանն արդեն 22 տարի աշխատում է այս մանկապարտեզում, ասում է, որ ներկայիս սերունդը շատ ավելի զարգացած է, ավելի գիտակից երեխաները մանկապարտեզ գալիս են, ավելի պատրաստված։ Այն ժամանակ ուրիշ էր, հիմա հաստատակամ իրանց քայլերի մեջ պատրաստ գալիս են, ամեն գիտելիքներով ավելի հարուստ է։ Տարիների ընթացքում փոխվում են երեխաների դասիրակությունը։ Մանկապարտեզում այժմ էլ շարունակվում է ընդունելությունը։ Տնօրենը նշում է, որ շուտով նորից կգործի երկու խումբ։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մշակութային մեկ կարևոր իրադարձություն եւ հաղթանակ մարզի համար արդեն տեղեկացրել ենք, որ մարզ կենտրոնում անցկացվել է Արտեքսպո 2-րդ մշակութային ցուցահանդեսը, որին մեր մարզը մասնակցեց 9 տաղավարով։ Մշակութային տոնն ավարտվել է, այժմ հաղթանակ տոնելու ժամանակն է։ Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիայի հարկի տակ անցկացվել է մրցանակաբաշխությունը։ Կազմակերպիչներն ու մասնակիցները խոսում են համայնքների հաջողություններից, յուրահատկություններից, ամփոփում մրցույթ առաջարկներ ներկայացնում մրցույթն ամուր հիմքերի վրա դնելու ու գրավիչ դարձնելու համար։ Ապահանջում են հաղթանակած տաղավարների անունները։ Մեր մարզի պատվիրակությունը հպարտանալու պատճառ ունի, 17 անվանակարգերից 10 լորեցիներինն է։ Մարզ կենտրոն Վանաձորն արդեն լավագույն մշակութային քաղաք պատվավոր կոչումն է կրում։ Լավագույն մշակութային գյուղական համայնքը Մարգահովիտն է։ Ալավերդու գրադարանն էլ լավագույնների շարքից է։ Լավագույն պատկերասրահ Վանաձորի կերպարվեստի թանգարանը։ Կերպարվեստի ոլորտի լավագույն նկարիչ ստեղծագործողը կրկին վանաձորցի Մարիամ Ամիրխանյանն էր, փայտագործը Սուսաննա Օհանյանը։ Լավագույն քանդակագործն ու գորգագործ ալավերդցիներ էին, Դարփինը Սպիտակցի լավագույն ժողովրդական երգի համույթը ևս Սպիտակից էր։ Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի ժողովրդական գործիքների նվագախումբը ևս լավագույն էր, լավագույն անհատ կատարողը Վլադիմիր Կրոյանը։ Պատմամշակութային հուշարձանների վերականգնման լավագույն օրինակ Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։
Արտեքսպոն գրաված է լորեցիների կողմից համայնքապետերի համար հպարտանալու լավագույն առիթը։ Մշակույթի ու տարածքային կառավարման նախարարությունների կողմից հատկացված մրցանակները, պատվոգրերն ու դրամական պարգևները գտնում են տերերին։ Մարզպետանի ժամի ստեղծագործական խումբը շնորհավորում է բոլոր մրցանակակիրներին ու մաղթում նորանոր հաջողություններ։ Եվ մեր վերջին տեսանյութը դիտեք առանց մեկնաբանության։ Դիտեցեք այն, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։